Պետությունն է մեր ազգային ինքնության պահպանման գրավականը, Նիկոլ Փաշինյան։ Հայաստան պատրաստ է COP17-ն հյուրընկալելու, Հակոբ Սիմիտյան։ Բաքվի անընդունելի հայտարարությունները COP29-ի Ադրբեջանի նախագահության նկատմամբ վստահությունը կխաթարեն, Բորել։ Իրան երբեք չի բանակցիր ջնշման և ահապեկման ներքո Արաքչին ատոմային ուժանյութի միջազգային գործակալության ղեկավարին։ Չի կարելի հարցագիլ Իրանի միջուկային կառույցներում վրա, Գրոսի։ Ամերիկայի հետ պատրաստ են շփումներ ու Թրամփի կառավարման շրջանին, Լավրով։ Լեհաստանի մեջ հակահրթիրային պաշտպանության ամերիկյան ռազմագայան բացված է։ Լիազորությունների փոխանցումը հարթ պիտի անցնի, Բայդեն։ Իսրայել թիրախավորած Լիբանանի շարքում բնակավայրեր։ Բրազիլի մեջ G20 կակատնաժողովեն առաջ քերակույն դատարանի շենքին կողբայտումներ եղած են։ Ամստերդամի մեջ Պերմանի ընդարգված են մոտ 300 բաղեստինամետ ցուցարարներ։ Փարիզի թեթախազությունը Մարին Լեպենի համար բաղանջած է 5 տարվան բանդարգություն։